մասնավորապես ականատես ահազանգում է, որ վարչական ռեսուրս է օգտագործում ձեր օգտին։ Ինչ կասեք այս մասին։ Ձեզնից սուտ խոսան քաղաքական ուժ գոյություն չունի։ Շիբինը կբաժնեք, կբաժնեք։ Վերեկը կրնանք, չենք կրնա։ Սարիկ Մինասյանը մարդկանց անձնական տվյալներ հրապարակի, հրապարակի։ Ով բանկս է, հեշ մարդ չի սե։ Կաշառակերություն կա քաղաքապետարանում, հա կա, նոր է սկսվել ու ծաղկիկը։ Սարիկ Մինասյանը շահեր հետապնդող մարդ է, այո կա։ Սարիկ Մինասյանը սուտ խոսան է, այո սուտ խոսան է։ Հիմա սկանից հետո գյումրեցիք պիտի Սարիկին ձեն տան։ Գյումրեցիք պիտի երթան Սարիկին ձեն տան, դուք ինչ էլ կմտածեք։ Մեր մարդուն, ով որ սաղին նպաստից կտրել է, իր ընտանիքը պահել է նպաստառու որպես։ Մարդիկ պիտի երթան Սարիկին ձեն տան։ Սարիկը մարդկանց իրական նպաստները կտրել է, բազմաթիվ դեպքեր կա։ Իրական նպաստները կտրելով, բայց տեղեկատվություն կար Սարիկի ընտանիքը կստանա նպաստ։ Սարիկի կինը գրանցված է Կարեն Դեմիրճյան փողոց, հասցեն չեմ, ես անձնական տվյալներ տարածելու իրավունք ժողովուրդը կսես։ Միայնակ մայր որպես եւ Սարիկի երեք երեխու համար նպաստ կստանա, թող ելնի երկեսի, դե տղա է։ Աշխարհի կքսե, դե տղա են թող ելնի ներքին։ Դե տղա ես էլի երկեսիկ։ Ելի երկի որ քերուտ տղեն, որ նոր ԱԱՑ-ի պետն է, Սայաթ Նովայի վրեն 4 սենյականոց կվարտիրա քաղաքապետարանից նվեր չի ստացել։ Այլը քերթը կեք։ Քարոզարշավ կտարածնեք կախաներից, հա, քարոզարշավ կենեք։ Ելի երկի օրը չես եկել որ Արմանի համար կինո հոկտեմբերը 10 օր Արմանը երրորդ հարկ գցե վրեն։ Ելի հերքե քանի հատ շինարարական թույլատրություն ես տվել ժամանակավոր պաշտոնակատար եղնելու ժամանակ ու ի՞նչն ես առաջինը տվել։ Արման Սահակյանի ռեստորանի վրայի շուշե կուպոլը գցելը։ Էլ հերքե, տղա ես, էլ հերքե։ Ընկերες, Թուրքիայի կացության քարտ ունին։ Քեզ ուրդից անձնական տվյալներ։ Դարձել եք գլխաներից պատուած։ Սարիկ всемогущий, Սարիկ разоблачитель։ Սարիկ եկա բան գիտեմ վրա դուր, դու այդ կանը չի դես։ Ու նորը կսկսեմ, հիմի նայ շահագարշակ, ասենք, հիմի սեցի 2 արդեն կսկսեմ Տելեգրամով են, բարի մարդ Տելեգրամով, կսկսեմ քեզ քո վրա ինչ որ կա գցելը։ Շկա մարդու ես, ինչ ես եկել դու քաղաք փրկելու մարդկանց նպաստները կտրող։ Դու այնտեղ էլ չես որ մարդկանց նպաստներն ես կտրել։ Սոված ընտանիքներին թողել ես առանց հաց։ Չսես հանկարծ ես հարուստներին եմ կտրել, արդեն մեկ 10 հոգի գիտեմ որ չունևոր են, կռված տղա են, անչափահաս երեխեն տունը։ Բախտերդ չփորձեք հանկարծ ես խաղ, մեզ տանիք որ ես խաղամ արդեն։ Ու հա ձեր սաղ ՔՊԻ թեզերը սուտ են։ Քաղաքի հետ կապված որ սաղ թեզերը սուտ են։ Ցանկացածի հետ պատրաստ եմ բանավիճ։